զուզան, դաշտ ու հովի կը թռչես, բարձր սարե կը թռչես, սուսան սմբուկ կը խմես ու ոտքերով թաղամաս, փոշին առած տուն կը գաս։ Աքաղաղն ու կտուրը։ Մի աքաղաղ կարմրապեցիկ, իր ոտքերն ու երկար ու ձիգ, կտրին տալով վեր-վեր ձգվեց ու զարմանքով ինչ հարց տվեց. «Էս ոնց է, որ ես զոռ տալիս, էս կտուրը փուլ չի գալիս»։ Բութ մատը։ Բութ մատն ասաց՝ գայլը եկավ, միջնամատն ասաց՝ որտեղից եկավ, ցուցամատն ասաց՝ սարից եկավ, միջնամատն ասաց՝ եկեք փախչենք, ճկույթն ասաց՝ ոտիկ չունեմ, թևիկ չունեմ, ինչպե՞ս փախչեմ, գլորվելով։ Շունը։ Հավ-հավ, հավ-հավ, ահա այսպես հաչում եմ ես, հավ-հավ, հավ-հավ, ու տունն այսպես պահում եմ ես, թե գամ ես մոտ մի հին ծանոթ, մոտն եմ վազում, պոչս շարժում, բայց թե մի գող չարկամեցող ուզի թաքուն մտնի մեր տուն, հավ-հավ, հավ-հավ, ահա այսպես հաչում եմ ես, հավ-հավ, հավ-հավ, ու տունն այսպես պահում եմ ես։ Վիեն Էլմաջյանն եմ, ցտեսություն։